Բարգավաճ Հայաստանը օրինաց երկիրը եւ հանրապետականն ուզում են, որ ընդդիմությունը երկխոսի իշխանության հետ։ Նաիրա Զորաբյանը չի կարող ասել, թե որ դեմքերի մակարդակով ճիշտ կլինի երկխոսելը։ Նրանք, ովքեր այսօր ունեն իշխանություն, պիտի լսեն նրանց ձայն, ովքեր այսօր չունեն իշխանություն, բայց ունեն հստակ ձևակերպած բողոք։ Հովհաննես Մարգարյանին դուր է գալիս Ռաֆի Հովհաննեսյանը, վերջինս իշխանությունը ոչնչով չի սպառնում, մնում է, որ նաև երկխոսի։ Ուդակված լիքը խնդիրներ կա, շատ խնդիրներ կա, եւ բազմաթիվ այդ խնդիրների լուծման համար էլի եմ կրկնում, միայն Բանալին ճանապարհը ինձ թվում է երկխոսելը։ Պարոն Մարգարյանը չի բացառում, որ երկխոսությունը կոգնի իշխանությանը դեմքով իմանալ այն մարդկանց, որոնցից պետք է ազատվել։ Իհարկե, մենք ունենք բազմաթիվ լճացած եւ հոգնած դեմքեր։ Հանրապետական պատգամավոր Հովհաննես Սահակյանն ավելի լավ առաջարկներ ունի՝ կառավարման լծակներ տրամադրել ընդդիմությանը, նույնիսկ կոալիցիոն համագործակցությանը դեմ չէ։ Մենք իշխանությունը միայնակ իրացնելու խնդիր չունենք։ Հանրապետականում առաջին չեն կողմնորոշվում, ինչքանով է վճռական Ռաֆի Հովհաննեսյանը դիակ դառնալու հարցում։ Կոնգրեսական Գագիկ Ջանգիրյանը ընդհանրապես պատկերացում չունի, թե ինչով կավարտվի Ռաֆի Հովհաննեսյանի շարժումը։ Գործողությունների մեջ ես այդպես տրամաբանական քայլերի հաջորդականություն չեմ տեսնում։ Գագիկ Ջանգիրյանը կխուսափեր Ռաֆի Հովհաննեսյանին ասել, թե որ քայլերը ճիշտ կլինեին հաղթանակի համար, հացադուլ հաստատ չեր անի, Ռաֆին դրանով չի զարմացնի 36% հաղթատություն ունեցող հայությանը։ Այսինքն սոված է կամ կիսասոված է։ Հիմա այս ֆոնի վրա ես էլ եմ ասում, ես չեմ կարող գնահատել որպես դա ուժեղ քայլ։ Այնուամենայնիվ հացադուլը դադարեցնելու հորդորներ Գագիկ Ջանգիրյանը չի անի, ինքը դրա բարոյական իրավունքը չունի։ Մայր Աշակյանով Սեփոսեփյանը եկավ։